Այն դեմ հանդիպել քեզ։ Ուրախ եմ, եղբայր։ Հա։ Մեկ քիչ թողես մենք խոսանք։ Հա դու շատ ես խոսում, քեզ թողում, որ մենք խոսանք, երկու բան ասենք։ Դե ուզում ենք եկեղեցի մտնենք, մի հատ մոմ վառենք, դուրս կգանք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Մի հատ մտնենք, մոմ վառենք, դուրս գանք։ Դու իմ հետ ես, Նիկոլ ջան։ Շնորհակալ եմ։ Սոնանա։ Ուրախ եմ շատ։ Հեսա մի հատ մոմ վառենք, հա։ Բարև ձեզ։ Տղերք, բարև ձեզ։ դուրս են գալիս։ Որտեղ ամ։ Աղեք երեխեք, էսա գալիս է։ Կիլոմետրից ավել մինչև։ Հա, ոչինչ, կքայլենք, ինչքան ժամը կլրանա։ Անցեք։ Դա ձեզ նվիրեմ մեր քարտեզից։ Պարոն Փաշինյան, կարող եմ ձեզ հետ նկարել։ Հա, եղբայր, իհարկե։ Իհարկե։ Ուրախ ենք, որ դուք եկել եք։ Քո առաջի անգամ չի, որ եկել եմ։ Նախկինում ուղղակի չենք հանդիպել, չէ՞։ Չէ, այստեղ կուրտկա է։ Այ, բայց իրանը այստեղ է, որտեղ կուրտկան հաստ է։ Ահա։ Հա, հա, հա։ Էլ ով ա նկարվում։ Ահա։ Հեռախոսը։ Երկու հատ նկար։ 18 թվականին դու նոր ես ծնված եղել, էլ մի սկսի։ Հա։ Վայ որ։ Վայ, ա, դու էն առաջի դասարանցին ես, որ լացում էիր։ Սևանի դպրոցը հիշեցի։ Սեպտեմբերի 1-ին գնացել էի դպրոց։ Չէ, դու էի։ Հիշեցի։ Չէ, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Հələ մի հատ քարտեզ տվեք։ Մի հատ տան մեջ նկարեմ։ Սիրուն ես, սիրուն ես։ Շատ ապրես, լավ ես սովորում։ Շատ ապրես, շատ ապրես։ Վերջ։ Հաջորդը տեսնենք, երբ ես նկարվելու։ Ֆուտբոլիստ արդեն դառնաց։ Մի րոպե, քարտեզ նվիրեմ մի հատ։ Էս բանը մնաց։ Էս ինչ սիրուն։ Վայ։ Էսա, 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 էսա քեզ հետ կնկարվենք։ Արի տեսնեմ ինչ անուն է։ Նարե։ Շատ սիրուն անուն է։ Լեոնարդ։ Էս էլ քեզ, էլի տուր, էլի, տղերքին է տանք։ Տղերք։ Էլի, էլի։ Տղաներ, սա ձեզ։ Բոլորին տվեցինք, չէ՞, դե գնացինք մենք քայլելու։ Բարև եղբայր, լավ եք։ Լավ, դուք լավ եք։ Լավ, լավ։ Երեխեք լավ եք։ Բարև ձեզ։ Հաջան։ Բախի չեն ասում։ Բայց թե լավ, ժողովուրդ, հիմա էս որ մի հատ քարտեզ։ Սենց։ Բայց քո կուրտկան հաստատ չի կպնի։ Սենց կարամ ստեղից կպցնեմ, ոչ մի խնդիր։ Ո՞վ ա նկարում։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև եղբայր։ Ո՞նց եք։ Լավ եք։ Ո՞նց եք։ Հիշեցի՞ք։ Շատ բան։ Սիմոնը։ Որ Սիմոնը։ Պարոն Միքայելյանը։ Հա, հա, եղբայր։ Մի հատ հաճույքով, հաճույք, մի վայրկյան, մի վայրկյան։ Թխվածքներից։ Թխված։ Մեզ էլ քարտեզ կտակ, չէ՞։ Հաճույքով։ Երեխեք, էս ձեզ։ Էս էլ, էս էլ, էս էլ։ Պարոն Փաշինյան, մեզ։ Ահա։ Ու նկարվենք։ Հա, քարտեզ տիկնոջն է։ Նկարվենք։ Այ այստեղից շատ հարմար կլինի, գիտեք։ Դե։ Երազանքս կատարվեց։ Վայ, Մենք կներեք, անցած չի անգամ լինում։ ձեզ շատ սպասեցինք, պարոն Հա, որ Փաշինյան, անարի։ Ձեր հեռախոսները բա կա։ Հա, բա։ Բա ձեր հեռախոսով նկարեք։ Չէ, սենց լավ։ Հա, հա։ Լավ եք, լավ է ամեն ինչ։ Շատ լավ, մենք անամբեր ձեզ Ես էինք սելֆի անեմ սպասում։ հաճույքով։ Այո։ Շատ լավ։ Հիսուսի փառքը շատ։ Այո։ Եղավ, հələ սպասեք, տեսնենք եղավ։ Մեզ լուսով է։ Ա, շատ լավ նկար է։ Պարոն Փաշինյան, շնորհակալություն։ Շատ շատ սիրում ենք ձեզ։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Գնացինք։ Եղեք ջան, լավ եք, քարտեզ։ Էս, ձեզ, բայց ձեր կուրծքերը հաստ է սենց։ Վերցրեք, ես չեմ կարա կպցնել։ Ով ա նկարում։ Հետո նկարները կտաս իրանց։ Բայց չեք նկարվում դուք։ Նկարվեցիք։ Հաճույքով։ Հա, հա, իհարկե, դու պատրաստ ես, նենց որ արի։ Մի րոպե։ Կտամ, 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 կտամ։ Լավ է։ Նկարեցինք արդեն։ Դե Երկու հատ էլ բերել, երկու հատ էլ խորնիկ։ Լա, եղա։ Էսա, ստեղ եմ, չեմ գնում, ստեղ եմ։ Միշտ միշտ։ Մի րոպե քարտեզ բա ձեզ նվիրենք։ Այս շարֆերին շատ հարմար է կպցնել, գիտեք, այստեղ, այստեղ, այսպես։ 100%։ Իսկ նկարեք էլի։ Արա, չէ։ Այո, սա ես Շնորհակալ Այն քարտեզներն ինչ արի։ Էսա գրպան, սա թորնիկի սա։ Կպցրու, բեր Մի կպցնենք։ հատ էլ չկա։ Մի հատ Երեք թորնիկ ունեմ։ Երեք թորնիկ ունես, ահա։ Այո։ Աստված պայ թորնիկների։ Սաղին, սաղ երեխեք։ Իհարկե, եղբայր։ Իհարկե կարելի է։ Ինչ։ Քարտեզ, քարտեզ էլ կտամ, չէ, սպաս, այստեղ հարմար է, այստեղ։ Քարտեզ էլ կտամ։ Լեոնարդ, բարև եղբայր։ Բարև։ Այ, այստեղ։ Էս է։ Էս էլ ձեզ։ Մի հատ էլ, մի հատ էլ։ Մի հատ էլ, էս էլ ձեզ։ Քարտեզ մի րոպե։ Էս էլ քարտեզ։ Ահա, իհարկե։ Դուք նկարվում եք։ Ո՞վ է նկարում բա ձեզ։ Հե, չեղավ, քարտեզը ում ընկավ, ում ընկավ։ Մագնիսը, Մագնիսն է։ Հա, եղբայր, ստեղ եմ, էսա։ Եղա՞։ Արի, եղբայր։ Հաջան։ Հարցը դնեմ։ Ասա, եղբայր։ Մեր բակը իսել քան տարի է, 10 տարի էլ ասֆալտ չեն անում։ Կանեն, կանեն։ Հերթով կանեն։ Քաղաքապետարան ասել ենք, ասում է, Հասցեն ասա։ Կարմիր բանակ 5 տարի։ Այս Սա։ Պարոն մարզպետ, պարոն մարզպետ, տղերքը լսում եք ինչ են ասում։ Բակի խնդիր կա, հերթով բոլոր բակերն եք սարքենք, բայց ձեր որ հիշատակեցիք, ընկավ, ոչինչ, ձեռը պահի հետո։ Ով է նկարում, նկարեք։ Կարմիր բանակ 5 ոնց որ։ Ով ա, արի եղբայր, բարև։ Էս քեզ քարտեզ։ Վերցրու կուրտկետ հաստատ դրա համար չեմ կպցնում։ Էս ովքեր են։ Էս ինչ լավ տղեկ են եկել։ Էսա մի վայրկյան, մի վայրկյան, Լյոնա, էս քեզ, այդ էս, ես էլ եմ գլխարկից կպցրել այսօր։ Սպասեք մի վայրկյան։ Ահա, մի վայրկյան, մի վայրկյան, լավ, կուրտկետ հաստա էս կպցրու պահի, քո այստեղ կա, ասա եղբայր, ասա։ Ես ձեր հարազատն եմ, քեզ բարևում է Դիմիտրովիչ, Վրեժը բարևում։ Դուք էլ ջերմ բարևներ, ջերմ, ջերմ բարևներ բոլորին։ Շնորհակալ եմ, էս է վերցրու եղբայր։ Նկարվում ենք տղաներ։ Պարոն Փաշինյան, կարելի է մի հատ սրտիկ, մի հատ էլ Այո, կարելի է, մի հատ նկարվեն, տղաները նկարվեն։ Էսա, էսա, էսա։ Կամաց, կամաց։ Ինչ ես հանում գլխարկը։ Լավ է, քարտեզը կպցրած սիրուն է շատ։ Եղբայր, ես, հա, տվեցիք։ Կլինի, ես մի հատ նկարվեմ։ Հա, իհարկե կլինի, եղբայր։ Արի, սելֆի անենք։ Ուրա բա, ուրա բա ֆոտոապարատը։ Մի հատ կնկարեմ։ Ասես։ Ո՞վ է հաջորդը։ Բարի։ Մի հատ սրանց նվիրեմ։ Հա, կպայեմ մոտը։ Էս էլ էս։ Որ նկարի մեջ սիրուն է տես։ Թոթ հոտո լավ է, սենց կկպցնենք։ Այս սենց, սենց կկպցնենք։ Բարև, բարև վարչապետ ջան։ Բարև, եղբայր, մի վայրկյան երեխեքը նկարվում են, մի վայրկյան։ Ես չեմ տենում, էլի կներեք։ Մի վայրկյան։ Տեղա։ Որից։ Բարև վարչապետ ջան։ Բարև, որից։ Ես չեմ տեսնում, դրա համար ուզում եմ ձեզ քարտեզ գրկեմ մի հատ։ Սրանից։ Հաճույքով, Գրկեմ։ Իջևանցի եմ, ձեր Ենուշավանի, Անուշավանի բարեկամն եմ։ Էս տղային մի հատ էլ տուր, էլ այդ քարտեզը։ Այդ քարտեզներից մեզ էլ տվեք, ցավը տանը։ Կտանք, էսա, էսա։ Մեր ապագան է։ Կյանքից մեռնեն, վարչապետ։ Շնորհակալ եմ շատ, ուրախ եք։ Ապրես, Լավ է, վարչապետ ջան, լավ է, ապրես կյանքս, ապրես ցավը լավ է, տանը։ եղբայր, Գիտի, գիտի։ լավ է։ Ինչինքը Ահա։ մեր անունները քաշում է։ Եղավ շատ։ Բարև եղբայր, հա։ Տվեք նա։ Ահա։ Ո՞վ է նկարում։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Վարչապետ, չքայլենք։ Բա երեխեքին ինչ ասեմ։ Մատը տերևում է, ճիշտ է ասում։ Ահա, դե քայլենք, կամաց քայլենք։ Հաջա, բարև։ Ոնց եք։ Փառք Դե Աստծո։ ինչ լավ եք որ եկալ եք ստեղ։ Այո։ Ժողովուրդ, ես Ղարաբաղից եմ։ Հələ մի անգամ էլ ինտերվյու եմ տվել քո մասին։ Հա, ինչ եք Միշտ ասել։ հաջողության մեջ լինես։ Շնորհակալ։ Առողջություն լինի։ Շնորհակալ Եվ եմ։ ուժեղ եռանդ, ժողովուրդին էլ միշտ ծառայես։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բաց թողես ժողովրդին։ Չէ։ Այս ժողովուրդը սաղ չարչարված ժողովուրդ է։ Հա, սրանք ղեկավարությունը դուք ճիշտ եք ղեկավարում։ Շնորհակալ եմ։ Է, մենք ապրում ենք ստեղ վարձավտուն, տուն չունենք որ մնանք։ Բա ինչի՞ չեք բանի։ Քանի հոգի ընտանիքը։ Երեք հոգի ենք, բայց տանը վիճակը լավ չի։ Բա ինչի՞ չեք այդ բաներից Ասում եմ անում, չնայած ցավը կա։ Քիչ են անում բա։ Հայ այսօր, հայ վաղը, խաբելը բան կլինի։ Ո՞վ է խաբում բա։ Դե սոցապը, ամեն ինչը։ Սոցապ բաներն ասում։ Հեսա սոցապի նախարարը ստեղ։ Սոցապ բաներն։ Սոցապի նախարարը ստեղ։ Հա, պիտի ես դրա համար եկալ եմ քեզ հետ ծանոթանամ։ Ճիշտ է։ Հովհաննիսյան Վալերիկ Սերգեևիչ, ամեն տեղ մասնակցել եմ կռվներին։ Ամեն տեղ, ամեն տեղ, բայց քեզ մարդ հանդիպել։ Որտեւ դուք ճիշտ մարդ եք։ Շնորհակալ եմ։ Շատ, շատ ուժեղ մարդ եք, տեսնում ես, այսքան ժողովուրդը, սաղը եկալ են քեզ, այսքան ժողովուրդ։ Շնորհակալ եմ։ Պարոն Թորոսյան։ Պարոն Թորոսյան։ Մի, դա, սա մեր ղեկավարությունը, դե, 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 արի ստե, արի։ Հա, Փաշյանն է մարդ, արի ստե։ Էս է լավ ղեկավար է։ Դե, Այս քարտուղար է։ մարդը, այս մարդը մեզ լիքը գովեստի խոսքեր է ասում, բայց այդ Ղարաբաղից տեղահանված է։ Հա, Մարտակերտը սերտիֆիկատի հետ կապված խնդիրներ ունի, չեմ հասկանում ինչ։ Ասում է, այսօր, ասում են այսօր, ասում են վաղը ուտենք։ Չէ, այն փողերը, որ մի շնչին տվել է 4 միլիոն, մի շնչին։ Այդ փողերը կորչում է, թե գնում են տուն ճարում։ Ոնց է կորչում։ Ոնց որ տունը Այդ ճարում։ ձեր փողն է, որ Հասկանում, ոնց ես հասկանում։ Ստացել եք սերտիֆիկատ։ Չէ, չէ։ Բախի չեք ստանում։ Բա տալիս չեն, ասում է, տունը ճարի, հետո տալ։ Տալիս Նախարարը ինքը նախարարն է, ինքն է, էսա իրան կոորդինատները ասեք, ինչ խնդիր կլինի կլուծվի։ Ժողովուրդին չի կարելի, տեսնում ես, ինձ ընդունել է, եկել ուստեղ։ Եթե ուզեք, եթե ուզեք, քո տեղակալներդ, քո գործընկերներդ, ես տանեմ մեր տուն, որտեղ եմ ապրում։ Դե արդեն պարզ է, ուզում ենք տուն առնեք, նորմալ ռեմոնտ անեք, նորմալ ապրեք։ Այդ տունը ինչի տենանք, այդտեղ չենք ուզում, որ դուք տենց պայմաններում ապրեք։ Ուզում ենք տուն առնեք, նորմալ։ Դե եթե հող տարածք եք, հողի տարբերակ էլ ունենք, հողի տարբերակ էլ ունենք։ Պետք է կարանք առնենք, կարամ չենք առնենք։ Կպարզի, կպարզի։ Դե քեզ էլ առողջություն։ Շնորհակալ եմ, շատ շատ։ Ես արի տանեմ մեր տուն, քեզ հարգեմ։ Շնորհակալ եմ։ Տուն չունեմ։ Բայց տանեմ ուրիշի տան տանեմ։ Հայաստանի Հանրապետությունը ձեր տունն է, ամբողջ Հանրապետությունը ձեր տունն է։ Քաղաքավարի մարդա, կուլտուրնի, Փաշայանը, Փաշայանը։ Շնորհակալ եմ, ձեր 100 տարի ընտրվեց, 100 տարի, 100 տարի։ Շնորհակալ 100 տարի, 100 տարի ընտրվեց։ Հա, ես ասում եմ։ Բա մի րոպե, ձեզ չնվիրեցի սրանից, է։ Հայաստանի։ Հա, հա, դի։ Հայաստանի քարտեզ, այսպես։ Երեխուն մի հատ, Պրեզիդենտի։ Հարց ունեմ, մենք գնացել անասնագորներով դիմել ենք։ Եղբայր, էլի չենք մենք հանդիպել, չէ՞։ Հա, ուրեմն դիմել ենք։ Եղա, եղա։ Հա, եղբայր։ Պապոյանը այսօր մեզ հետ է։ Նախարարը, էկոնոմիկայի նախարարը ստեղ է։ Գույքի կառավարումից մարդ կա, նախարարն է ստեղ, տարածքային կառավար։ Ինչ է իր ասում, ում նկարես։ Մի րոպե, բա քարտեզ տամ, մի հատ նոր նկար։ Հա, ունես։ Հա։ Պարոն Պապոյան, եղբայր, որ խելացի անասնագոմի հարց է։ Մի հատ խնդրում եմ նայ։ Ասա, եղբայր։ Այս տարածքը, եթե սաղ լավ ստացվի, բարեկարգեք, էլի դաշտը։ Ինչի դաշտը բարեկարգված չի։ Դաշտը 15 թվին չի սարքվել։ Հա։ Հերթով կսարքենք։ Այդ որ մի քանի տեղ գնացինք, տենց էլի երիտասարդությունը, պատանիների հետ շփվեցինք, եկանք եւ մեր նախընտրական ծրագրի մեջ կետ եմ ավելացրել, որ հանրապետությունում 100 տեղ բան կոմբինացված բանը խաղահրապարակներ են կառուցելու, որը համ ֆուտբոլի լինի, մեծը չէ, էլի պուճուրը, այն բանի ֆուտզալ, մինի ֆուտբոլի ու համ էլ բասկետբոլը լինի, ու բնականաբար կբարեկարգի։ Մեր բակի տարածքը շատ լավ է, էլի, որտեղ բան լինի։ Հասցեն, ասա։ Շահումյան 35։ Շահումյան 35։ Այնա։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ահա, էս էլ, այս էլ քեզ։ Նկարվում ես, հեռախոս ունես։ Բա Լեոնարդ, Լեոնարդ։ Հաճույքով, էս էլ քեզ։ Ահա, իմ ձեռով է փախցնել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Եղբայր, էլ ինչ էիք ասում, ես եմ խոսում, չեմ թողում, դուք եք խոսում։ Դե ասեք, հիմա ուղիղ եթերում եք, ասեք, ինչ ունեք։ Բարև, եղբայր, բարև։ Լավ, դուք ոնց եք։ Մի րոպե ձեզ քարտեզ, բայց աչքիս էս պայմաններում էլի ճիշտ կուրտկեն հաստա, էլի, ես սենց վերցրել։ Թոռներիս լրիվ մեր տուն տղա են։ Մի հատ էլ որ տանեմ տուն։ Ահա։ Ուրեմն վարչապետ ջան, ախր ինչու վարչապետ, այնքան հարազատ եք, որ անունով պետք է Ոչ մի խնդիր չկա, հաճույքով, ասեք, եղբայր։ Տղի տեղ, աղբոր տեղ, բոլորին էլ մեծ պատիվ է դա բոլորին ասել եմ, էլի։ Դա ինձ համար մեծ պատիվ է։ Ուրեմն 90%, 92 ջեբս դերու կա։ Ինչա՞։ 92% ջեբս դերու կա, մեզի ալելու։ Հա։ Հա։ Խոսք էլ ես ասեմ, էլի։ Ասեք, եղբայր։ Ուրեմն դիմել եմ ձեր գրասենյակ, ձեր այս վերջի հետո Իջևանում Վարդիվանին հանդիպելու եմ։ Շատ լավ, հաճույք։ Սևանում ենք հիմի Վարդևորանում, Իջևանում ենք անում։ Ավելի շատ իջևանցիներ գալիս Սևան են Վարդևորանում։ Ես եմ վարչապետ ջան։ Հա։ Ուրեմն բանը դիմելի ձեր գրասենյակ մի երկու ամիս առաջ։ Ձեր այս վերջի գիրքը երկրի հակառակ կողմը ձեռք բերելու համար էլ իհարկե բանը։ Դենց էլ մի քիչ մի պատասխան։ Հա։ Ես ձեզ կնվիրեմ։ Ափսոս, ափսոս մոտներս չկա, թե չէ կնվիրեի։ Հա, դիմել ինձ դե հեռախոսի համար բան լրիվ տվյալները տվելու։ Շնորհակալ եմ, որ հետաքրքրվում եք։ Հա, վարչապետ ջան, ձեզ էլ բարի երթ։ Իմ աղբեր։ Մի հատ նկարվենք էլի, ինչ կլինի։ Հա, մի րոպե էլ Թոշակս հաշվել եմ։ Կնոջս թոշակ է 300,000-ի մոտ կնում է։ Դե լավ, հա։ Հա, իմ մատները ծալա, ծալա։ 300,000-ին ոնց է մոտենում։ Ասա, ասա։ 150,000 լրիվ, լրիվ առևտրով, բանով երկուսիս։ 80 Որ հետ վճարն էլ հետ։ Ահա։ 30 հազար թոշակը, բանը, դեղը։ Դեղը։ Այդ 210 հազար։ Ահա։ 5 տարելի ոնց լի կաբր է, էլ 5 տարի կտրվածք եմ ասում։ 4 միլիոնի 4 միլիոնի օպերացիայի դե там ռեմոնտի։ Շատ լավ, շատ ուրախ։ Տեսողություն բանի հետ։ Հետո որ 5 տարվա Էտեն շատ որ ուրեմն 300-ը քիչ է սա։ Եթե ադվարկի մեթոդ է, դա ուրեմն 300-ը քիչ։ 300 մոտ լավ, իշխան էլ կա, չնեք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Որ արի նկարվենք վարչապետի հետ, հա։ Մի հատ նկարեք ինձ։ Հա։ Մի հատ մեզ նկարեք։ Նկարվեց։ Այ վարչապետ ջան, այն նկարները որ կպցրկեն, տղերքի։ Այ էդի որ վերանում է, էդի մեզ մեծ բան է, էլի։ Էլ կռիչ, էլ մարդ չմեռնում, բան չէ։ Էդի մեզ տեսին, ջայել տղի նկարները կպցրած են, մեկ նայում։ Հա, հարցը նկարի կպցե, որ հանեն, թողեն, էդի չի։ Ուղղակի որ պետք է չլել էդի։ Հասկացա ես։ Հասկացա։ Շատ լավ, հաճույք։ Ուրախ ենք։ Գնանք Ժորժ ջան, գնանք քայլենք։ Քայլում ենք, մի քիչ քայլում ենք Սևանում, հա։ Հա, բարև ձեզ, եղբայր։ Բարև ձեզ։ Ինձ հետ ուրեմն թոռները Մի հատ կպցնեմ ես ինձ։ Անպայման, տիկինս էլ հլմատ էլ իրանը, ձեր ցավը տանում։ Տիկին, կարելի է իմ ձեռով Պայման, մենք պետք է նկարվենք։ Հաճույք։ Մեկ էլ թոռնիկների 4 հատ դրանից պետք է։ 4 հատ թոռնիկների։ 4 հատ։ Ռուսաստան եմ տալու տանեն, տան իրան։ Շատ լավ։ Անժելա, հարուստ է։ Տիկին Անժելա, էսա մի վայրկյան, տիկին Անժելա, եկեք։ Բա ձեր հեռախոսը տվեք նկարեն։ Լեոնարդ ջան, Հա ջան։ Մի վայրկյան, հիմա, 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 հիմա։ Հիմա։ Քարտը։ Խնդրեմ, խնդրեմ, խնդրեմ։ Քանի թոռնիկ ունեք։ 5 թոռ։ Դե կտակ թոռնիկներին, չպահեք։ Նկարվենք իրար հետ ու գնանք։ Կրնի։ Նկարվենք, նկարվենք։ Ուր է հեռախոսը։ Ով, ուր է հեռախոսը։ Ահա, հեսա, լավ։ Տիկին Ավանեսյան, մեր հերթն է։ Ես սպասում եմ։ Պատրաստ եմ։ Վերջ։ Լեոնարդ, մի հատ վայ, կուրտկատ հաստա, գիտես, էս էլ վերցրու ձեռքով, պահի, չէ, հաստա կուրտկեն չի կպնի։ Լավ է, լավ է, եղբայր։ Պարոն Փաշինյան, Մի րոպե, շնորհակալ ձեզ եմ քարտը։ ձեզանից բոլորից։ Ես Ամեն ես եմ ինչի համար։ ձեզանից շնորհակալ։ Ես Երեմյան Գայանեն ձեր եմ, բաճկոնը ձեր հաստա։ պատվիչիկն եմ։ Ստեղ Ձեր կպցրու, բաճկոնը հաստա։ ասա, ոչ։ Չէ, ձեր չի կպնի, կընկնի։ Ահա։ Պահեք։ Կանգնած ենք։ Շնորհակալություն։ Երեխեք ջան, վայ, էսով ա եկել, էսով ա եկել։ Ալեքս, նայա։ Ալեքս։ Չէ, չէ, սա իր այդտեղ կնկարվեմ, թող։ Շատ լավ։ Ինչ է անունդ, մռութիկ։ Արինա։ Արինա, դու, էս էլ քեզ։ Այ հիմա նկարվենք։ Իրար հետ է։ Բա քեզ ունես քարտեզ, հա, տվել եմ քարտ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Զգուշ, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Բարև։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես իրանց արդեն տեսել եմ։ Քարտեզները տվել եմ։ Ինչ։ Քարտեզ։ Բա հենա ունես։ Ուզում ես ես տամ քեզ քարտեզ, ուզում ես ես կպցնեմ։ Այդ իսկ այն թխվածքից։ Բա ինչ ես ուզում։ Այն թխվածք ես ուզում։ Չէ, չէ։ Հələ դու ինչ ես ուզում սրանից։ Հա, հա։ Բա տենց ասեի։ Ահա, ես էլ քեզ, ինձ թվաց կներես։ Զույգեր են։ Ինձ թվաց քեզ տվել եմ արդեն։ Փաշինյան, Աստված պահի, Աստված պահի։ Բարև։ Լավ եք, եղբայր։ Դա ձեզ։ Ձեզ մի հատ շնորհակալ եմ, ձեզ մոտ հարցը ունեմ, պարոն։ Համեցեք։ Դեպի եկեղեցի բացացող աշյանների վրա, Ստեփանավանք, Այո։ բարձրանալու վրա այնտեղ կա մի քանի տաղավար, Այո։ ձեր 20 քառակուսի։ Այո։ Մենք նամակ ենք խնդրանքով դիմել ենք ազգային պետ, Երևան նախարարություն, բնապահպանության նախարարություն, պատասխան է, եթե հողը թույլատրելի է վարձակալության համար, տեղադրելու համար, то տեղադրեք։ Հիմա պատասխանն եկել է, ազգային պարկը չի մերժել, բայց պայմանագրի հետ կապված այս պահին մեզի թույլ չեն տալիս, այսինքն ոչ մի պայմանագիր չկա, որ կարող ենք կապենք, էլի։ Հա, մասպետ, այնտեղ որ նախագիծ ունենք, ինչ ենք Իրականում անում։ ապօրինի բաներ կան կառուցված, դրա հետ կապված քրեական գործ կա հարուցված, դրա համար իրանց հարցը չի լուծվում։ Ես այդ Դե բայց քրեական իրանց գործը հենց իրանց եթե նորմալ իրենք աստիճանների նորմալ սիրուն նախագծով, հաստատված նախագծով բան եք ուզում անեք։ Հա, միանշանակ, միանշանակ։ Այսինքն քաղաքակիրթ բան է, էլի, որովհետև արդեն այն որ սիրուն ամեն ինչ կողքի լինի, ակուրատ լինի, նույնիսկ կարա նախագիծը առաջարկեն, մենք դեռ առևտրի գոտի բան նախատեսած ունենք։ Երեք ես կոնկրետ տեղ զբաղվում եմ 3 տարուց ավել, 3 տարվա ընթացքում երբ նախ Հիմա ռեալ աշխատում եք։ Ինքը, այսինքն մեր հարկը ամեն ինչ վճարվել է, բայց մենակ մեր խնդիրը Ի՞նչն է խնդիրը, որ ինչ անենք։ Պայմանագիր չեն տալիս, այսինքն հողը վարձակալություն չեն տալիս։ Միանման այդ հատվածում են տեղադրել, անհարմարություն կա իրականում այդ Դե պետք է խոսալ, պայմանավորվել, կոմպրոմիսի գալ։ Եթե խանգարում է, իրանց հետ կապ ունի քրեական գործ, հա։ Մեզ հետ։ Ես կոնկրետ չգիտեմ, որովհետև մեզ Դե ուրեմն մի հատ կնայենք այդ գործերի, մենք շահագրգռված ենք, որ քաղաքակիրթ գրագետ նախագծով, հարկային դաշտում եւ այլն եւ այլն։ Մենք չենք ուզում ոչ մեկին ոչ սահմանափակենք, ոչ վնասենք, մեր խնդիրը ընդհանուր շահի տրամաբանությամբ։ Ես եմ շնորհակալ, եղբայր, լավ է։ Հաճույքով, հաճույքով, եղբայր, հաճույքով։ Սա էլ ձեզ։ Էս ով ա եկել։ Էս ով ա եկել, մի վայրկյան։ Արի հելա մռութիկ, արի։ Արի, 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 արի։ Մի հատ հելա, տես ինչ եմ տալիս քեզ։ Մի հատ էլ այս սրանից կպցնեմ, այստեղ։ Այ հիմա նկարվենք։ Այ հիմա նկարվենք։ Նայ։ Ահա։ Ինչ անուն է։ Ինչա։ Աշխենա։ Ապրես, Աշխեն։ Պարոն վարչապետ, մենք հյուր ենք եկել Երևան, ուղղակի տեսանք ընտանիքով։ Ուրախ ենք շատ։ Ուրախ ենք, ուզում ծանոթանալ։ Բարև Տղան, աղջիկս։ Հեսա մենք ձեզ նվերներ կտանք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մեր երկրի արժանի վարչապետն եք, Շնորհակալ եմ, բոլորս միասին սատարել ենք ձեզ։ Սա ձեզ, սա ձեզ։ Ահենք նկարում ձեզ հետ ընտանիքով։ Իհարկե։ Նար ջան, արա ես կտամ։ Երեխեք, ես էլ ձեզ։ Ես էլ ձեզ։ Էսա իրանց հետ նկարվենք։ Ով ա նկարում, կամ եկեք տվեք։ Եկեք կանգնենք։ Այո, իհարկե կարող է։ Ահա, այսպես։ Այնպես կանգնենք, որ երևաք բոլորը։ Վայ, վայ, վայ։ Լավ պահետ։ Պինդ ամուր։ Լավ եղեք, ես եմ շնորհակալ։ Ձեզ բարի ընթացք բոլորի, լավ եղեք, շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալ եմ։ Այս վերջու կուրտկայից լավ չի կպնում, ընկնում է, էլի։ Իհարկե, եղբայր։ Խնդրեմ, խնդրեմ։ Բարև ձեզ։ Հա, հա։ Յա, իհարկե, եղբայր։ Լավ եղեք։ Ձեզ մի խնդրանք ունեմ, կարամ ձեզ։ Հա, իհարկե։ Ուղղակի հիվանդանոցի պահով եմ, էլի։ Ինչ ա եղել։ Բարև ձեզ։ Եղբայրս հիվանդ է, էպիլեպսիկ հիվանդանոցից դուրս էր, էլի հանել բերել չեն կարող հարստանալ։ Կարող եք ինչ-որ մի բան Էսա նախարարին կխնդրենք, հասկանանք, էս ձեզ, դուք իրար հետ եք, էս էլ ձեզ, երկու հատ, երկու հատ։ Տիկին Ավանեսյանն ուր է։ Տիկին Ավանեսյան։ Տիկին Ավանեսյան։ Տիկին Ավանեսյան, ստեղ առողջության հետ կապված խնդիր կա, մի հատ տեսեք, էլի։ Կարող ենք նկարվել։ Հա, հա։ Հա ջան։ Սիրելի վարչապետ։ Հա, եղբայր, էսա մի րոպե երեխեքին նվիրեմ սրանից, այս ասենց, բայց քո կուրտկան հաստ է, էս վերցրու, Լեոնարդ, թխվածք տուր երկու հատ։ Էս քեզ, էս էլ քեզ։ Ու նկարվենք։ Հա։ Դե երեխեքը ձեզ հետ են, թե չէ։ Ինձ հետ չի։ Ահա։ Շնորհակալություն։ Մագնիսն է։ Էսա, էսա, հա եղբայր, լսում եմ ձեզ։ Ասեք եղբայր։ Մի խնդրանք։ բանը 2005 թվից Բարև եղբայր։ Մինչև հիմա ասենք ես այդ հարցում պայքարը մեջ եմ։ Ինչ հարց է։ Այսինքն ոնց բանը օբյեկտ ա եղել։ Ինձանից ասենք խլել են։ Սա կեղծել Էս օգնականը ստեղ է, Տիկին Դավոյան, ձեր ազգանունը ի՞նչ է։ Հակոբյան։ Տեսեք, պարոն Հակոբյան, ինչ պրոբլեմ ունի, ինչով կարող է։ Ասա։ Ես չեմ հանել, ես Ընդհանրապես չունի։ Չէ, չեմ ունի։ Դե բահանի։ Հանեմ, ոնց անեմ, որ հոգիդ լոջարանից ազատվեցեք։ Դե դա չի լինի, առանց դրա չի լինի։ Դա մեր օրենքի պահանջն է, եղբայր։ Դե չի լինի, չի լինի։ Լավ, եղբայր։ Կներես, բայց չի լինի, եթե տենց բանով, այդ հոդվածով ազատվել ես ինչ որտեղից, դա բան է, առանց դրա չի լինի վարորդական լիազոր։ Պարոն Խաչյան, խնդրում եմ, Էսա մի հատ ուզի քարտեզ Հայաստանի իմ ձեռով փակցնեմ, հա։ Իմ հիմար երազանքը։ Հիմա էլ հələ մի հատ ուրիշ տվեք, էլի։ Թող մեր նայել։ Այս։ Հակառակ նախորդություն։ Մերսի ներես։ Լավ։ Հարգված լինեք, ախտեք։ Բարև եղբայր։ Մի հատ ասեք, մագնիսները թուլ են մեկ էլ։ Փաշինյան, ես շատ ուրախ եմ։ Նմանապես։ Շատ ուրախ եմ, ես միշտ մեծ հաճույքով եկել եմ և դիմավորել եմ ձեզ։ Շնորհակալ եմ։ Եվ ցանկանում եմ, որ շարունակվի այս ամեն ինչը։ Դուք կորոշեք, ձեր որոշումից է կախված, ձեր քվեարկությունից է կախված։ Ես քեզ եղբայր, Լեոնարդ։ Լեոնարդ, Լեոնարդ։ Լեոնարդ։ Մի րոպե, մի րոպե, եղբայր։ Բա սա էլ ձեզ է։ Ես ում չեմ տվել դրան։ Ահա։ Էս էլ ձեզ, էս էլ ձեզ։ Հա, եղբայր։ Էս մի հատ նվիր են։ Էս ձեզ։ Իհարկե, եղբայր։ Բարև եղբայր, էս էլ ձեզ։ Էս էլ ձեզ։ Ո՞վ է նկարվում։ Մերսի շատ։ Ես եմ շնորհակալ։ Ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ եմ, եղբայր։ Լավ, եղբայր։ Կարեն ջան, չենք հասցնել։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Մեր գործերը իրար հետ, իրարից է կախված մեր գործերը։ Ձեր գործերը մեզնից է կախված, մեր գործերը ձեզնից է կախված։ Բարև ձեզ։ Էս ո՞վ է։ Քեզ տվել եմ սրանից, չէ՞։ Դու ես եկել։ Ահա։ Բա Լեոնարդ, Լեոնարդ։ Բարև եղբայր։ Հա ջան։ Կարելի է ձեր հետ նկարվել։ Էս վերցրու։ Էս վերցրու։ Էլի տուր Լեոնարդ։ Եղբայր, ինչ էիր ասում։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ Հա։ Ասում էր մեր դպրոցը վերանորոգեք, որ Անպայման։ Որտեղ է էսա։ Դպրոցը։ Անպայման էսա մենք հաջորդ 300 Դուք 2018 թվականին եկել եք թիվ 3 դպրոց, 111 նոր աշակերտների մեջ նաև ես էի առաջին դասարան եկածով։ Դուք այդ տարի ասացիք, որ մեր դպրոցը կվերանորոգվի, 8 տարի արդեն անցել է, մենակ վերանորոգվել է մեր դպրոցի ճաշարանը։ Իրեն դպրոցը ծրագրի մեջ է, մենք նախորդ տարի սկսեինք, բանը, զրոյից կառուցող դպրոցը։ Այնտեղ տեղադիրքի ու տարածքի հետ կապված խնդիր ունեցան։ Այսինքն սեյսմիկ խնդիր ունի։ Հա, մենք Պետք է քանդվի շենքը։ Այսինքն, մի րոպե, ի՞նչն է խնդիրը։ Չէ, տեսեք, անմիջապես նորոգման հետ կապված խնդիրները սկսել են զբաղվել, պարզվել է, որ շենքը սեյսմիկ կայունության խնդիր ունի եւ պետք է քանդել եւ զրոյից նորը կառուցել, եւ այդ տեղում բան կա, ինժեներական խնդիր կա։ Հիմա նոր տեղում դպրոցը կկառուցենք անպայման, պայմանավորվեցինք։ Ես եմ շնորհակալ։ Այսինքն տենց լինում է, որ ես գալիս եմ, ասում եմ նորոգեք։ Հիմա գալիս են նորոգումին, նորոգման նախորդում է հետեւյալը, չափում են շենքի սեյսմակայունությունը, ինչքանով արժի։ Պարզվում է կայունության խնդիրն է, որոշում ենք, որ պետք է նորը կառուցենք։ Նորը կառուցելու համար գեոդեզիական աշխատանքներ է արվում եւ լինում է, որ այդ տեղում, ասենք, ստորերկրյա ջրեր են լինում եւ այլն եւ այլն, հարմար չի լինում կառուցել։ Դրա համար հաջորդ գործողությունը պետք է դպրոցը կառուցելու համար նոր տեղ գտնենք։ Նոր տեղը պետք է այնպիսին լինի, որպեսզի նաեւ աշակերտներին հարմար լինի, որովհետեւ շատ հեռու չենք կարող։ մոտակայքում ելնում է, որ հողերը բոլորը սեփական են ելնում եւ այլն եւ այլն։ Այսինքն չի մոռացվել, դա ընդհակառակ աշխատանք է գնացել, հիմա այդ աշխատանքը հույս ունեմ վերջնական փուլ է մտել եւ հաջորդ 300 դպրոցների ծրագրում, այսինքն ձեր դպրոցը Կառավարության որոշման ցանկում հավելվածում կա այդտեղ։ Շատ լավ։ Այսինքն կա։ Նկար էլի։ Որ Սևանի երաժշտական դպրոց բացվեց, դուք եկել եք, ինը երգչախումբը, որ մեր հայրենիքը երգում է, ես դրանց մեջ էի։ Ապրես։ Լավ է ձեր դպրոցում, լավ է գործերը։ Հայաստան համահայկական հիմնադրամը կառուցել է, հիմնանորոգել է դպրոցը, կառավարությունը երաժշտական գործիքներ եւ գույք։ Շատ լավ, ես եմ շնորհակալ։ Երեխեք, ում հետ չեմ նկարվել, ով ա ուզում նկարվի ու չեմ նկարվել։ Մի րոպե, բա քարտեզ։ Քարտեզ։ Հաջո։ Տվել են քարտեզ քեզ։ Քարտեզ տվել են։ Մի րոպե։ Ահա։ Հա։ Գունավոր մի կան, գունավոր մետաղ է։ Հա։ Մի կան, 200 դրամ ու ալումին ենք, եկալ եմ փոխանցով 300 դրամը, երկու հատ 55 դրամ, ժողովուրդը, եղանոցն եմ վերցնեմ։ Որ մեկը դոլ հարց առնեն, հա, ոչ մեկը ոչ մի բան չանը։ Որտեղ եք հանձնում, որ տենց էժան է։ Դա բանը, մեկը մասի բազանը, Հարությունամիշայի բազանը, մինը դաշնային։ Գնայինք, բայց դա շուկայի որոշման հարց է, բայց օրինական եք հանձնում։ Օրինական թղթով, բանով, ամեն, հա։ կամ փոխանցում։ Նայենք, բան չի, մետաղների գները միջազգային բարձրանում է, բան չի, տեղ գիները։ Շատ ամեն էժան է։ Մի անգամ ռիսկի չի։ Ես անսպասելի բան եք ասում։ Ինչը կիլոն 200 դրամ է։ 200 եկալ ենք ժողովրդից։ Հա։ 300 դրամ ենք հանձնել։ Ցա բանը, ներժը, պարոն Փաշյան, 150 եկալ ենք, 200 դրամ ենք հանձնել։ Հայաստանը չկա, նրան մտիկ Հասկացա, արեք, խնդրում եմ։ Լավ է։ Կարանք նկարվենք։ Բարև եղբայր, լավ, շնորհակալ եմ։ Դուք ո՞նց եք, բարև ձեզ։ Ահա, մի րոպե քարտեզ տամ։ Այսպես։ Ո՞վ է նկարում։ Լեոնարդ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Էս էլ քեզ։ Անպայման, եղբայր։ Քեզ տվել եմ, դու նկարվել ես, քարտեզ ունես։ Չենք եկել է նկարվելու, քարտեզ տվել եք, բայց ինքը Թխվածք էլ չունենք։ Տվեք ես նկարեմ։ Թխվածք ոչինչ, հա։ Ոչինչ։ Էլի։ Դե կանգնեք։ Դե կանգնեք։ Դե էդ էլ կտանեք քույրիկի։ Հələ նայ, դու չես նայում, է, նայ։ Երեխեք, ասեք, ում չենք տվել թխվածք։ Ես կարող եմ նկարվել։ Հա, իհարկե, տվինք թխվածք։ Ում չենք տվել քարտեզ, թխվածք։ Էս, բայց իրան պետք թխվածք տա։ Էս քեզ։ Շնորհակալություն շատ։ Ես թխվածք ունեմ։ Թխվածք ունենք, քարտեզ, բայց արդեն բանա։ Կուրտկատ հաստատ չի կպվում։ Չէ, չէ, թող ձեռքը պահի, ձեռքը պահի։ Շատ, հա, եղբայր։ Հա, եղբայր։ Քարտեզ։ Շատ լավ է։ Ասի, եթե Բարև եղբայր, բարև։ Ուրա։ Քոն ընկա։ Բայց գտնի, անպայման գտնի։ Գտել է։ Դե նորը գտնում, պետք է գտնես անպայման։ Հա, հեն։ Բարև եղբայր։ Համեց։ Իսկ նայեք էլի Սևանը ֆուտբոլի դաշտ պատրաստել եք, մեկ Այո։ էլ բանը նորոգել եք դպրոցները։ Այո, միանշանակ, միանշանակ, միանշանակ։ Հա։ Երրորդ։ Երրորդ դպրոցն է, այդ նույն դպրոցն է, հա։ Բարև ձեզ։ Իհարկե։ Հա ջան։ Իհարկե, եղբայր։ Երկու հատ։ Չէ, վերջացնելով չի, ասեք հարցը։ Այս, այս։ Շնորհակալ եմ շատ։ Մի հատ էլ քուրիկին։ Մի հատ էլ քուրիկին։ Մի հատ էլ քուրիկին, էս էլ քուրիկին, էս էլ քուրիկին։ Բարև եղբայր։ Հա, իհարկե։ Իմ ձեռքով է կպցնում։ Շնորհակալություն շատ։ Վարչապետ։ Հաճույքով։ Հələ քարտեզ ու թխված։ Նկարվենք, կգաս դու ինձ մոտ։ Արի դե։ Արի մամա ջան։ Արի։ Թխվածք է։ Թող նկարի, նա։ Հատ նկարեմ, պարոն։ Այնտեղ նայ, այնտեղ նայ։ Այստեղ նայ։ Դե ժպտա։ Էս է վերցրու։ Վերցրու։ Թխվածք է, այս է։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Ես եմ շնորհակալ եղբայր։ Արի, Ալեքս, պարոն վարչապետի հետ նկարվի, պարոն վարչապետ, խնդրում եմ, մի հատ էլ։ Չենք նկարվել քեզ հետ, հա։ Ահա։ Շատ լավ։ Համեցեք, եղբայր։ Լավ, եղբայր։ Ես վերցրեք, ես։ Վարչապետն եք։ Շնորհակալ եմ։ Միշտ ձեր կողքին ենք եղել, բայց մի հատ կարևոր հարց ունեմ։ Համեցեք։ Ես 97 թվականից Սևանի ափին տարածք ունեմ։ Այդ տարածքը որ եկալեր է, մի հատիկ հող չի ելել, մենակ ժայռ է ելել, մենակ ժայռ, ջրի ինչ-որ բան։ Ուրեմն ինչ մարդ բերել եմ չկարեցե ծառի տակ։ Մի կերպ 37 տարեկան եմ եղել։ Ուրեմն մի կերպ այդ տարածքը քանդել եմ, հիմա որ կա իմ տարածք, մի հատ հրաշալի տարածք եմ սարքել։ Ուռենիով, ծառներով։ Շատ լավ, ի՞նչն է խնդիրը բա։ Գալիս են այդ սկզբնական շրջանում երեխու նման սիրելով, երեխի ծառների հետ խոսալով, այդ ծառները Խնդիրը ինչու՞մ է։ Սկզբից վեր ջրում ի ձեռքով, բայց որ արդեն մեծացել են, լճից ջուր են վեկալում, ակ են գրում։ Ջրի օգտագործումը։ Բայց ես թողեմ էդի չորանա։ Բա չէ, էդ էլ ասեք, ոնց անեմ, ես անեմ։ Ոնց ենք անում, թողեմ չորանա։ Դիմեն ջրի օգտագործման թույլտվություն ստանան դրա համար։ Հա։ Իսկ շրջակա միջավայրի նախարարություն դիմեք ջրի օգտագործման թույլտվություն ստանան։ Դե օրենք Ախր այդ ջուրը եթում լցում, Արաքս, Արաքսից եթում լցում, բան եթում լցում։ Ախր մեր մոտից գեներացող ջրերը ամբողջությամբ մեր մոտ է մնում։ Ծառները թողեմ չորանա, որ ինչ են։ Բայց սենց փոքր չափերով, էս վերջերս ես մի հատ ուրիշ տենց խնդրի բան եմ, բախվել եմ, որ պետքա տենց փոքր չափերով տենց ջրօգտագործման մեխանիզմներ էլ ունենան։ Սևան ազգային պարկի տարածքում ոռոգում կազմակերպելու համար իրանք կարան դիմեն։ Բա ի՞նչն է խնդիրը։ Այսինքն փոքր չափերի կարան։ Բա խի չեք ուզում դիմեք, եղբայր։ Ինձ ասաց պետք է մենակ ջրից բանից չվեկալես։ Չէ, չէ, եթե մարզպետ ասում ես, ես կդիմեմ։ Հա, օրինական լինի, որ ոչ մեկ էլ չասի ոչ մի բան էլ։ Ճիշտ է դա։ Մենք գալիս այդ ծառները տենում եմ։ Ճիշտ է, ոռոգման նպատակով գույքագրեք ծառերը, որ մարդ այսքան ծառ ունի, այսքան ոռոգման ջուր, նույն ձևի, նույն ձևի։ Բազալ քարը Հասկանում եմ, հասկացա ես, հասկացա, հասկացա։ Հասկացա։ Ճիշտ օրինականն է, որ ոչ մեկ։ Այո։ Մի հատ կհետևեք, էլի։ Համեցեք, եղբայր, ես ձեզ։ Ուրեմն ես աշխատել եմ Մավենտ ֆիրմայում, շինարարություն ենք կազմակերպել թիմով։ Ու ներկա պահին եկե ասե ավարտական իրավիճակը, մենք գործերը դա հանձնել ենք ու մեզ ասում են գործը անորակ է, չկա ձեզ փող տալու։ Ով։ Մավենտ ֆիրման, երկու ֆիրմա հետ Ինչ եք կառուցել։ Հյուրանոց են կառուցել։ Դե Երեսպատումն է։ Դե եղբայր, այդ արդեն շինարարական բանավեճ է, ես ինչ անեմ։ Մտավախությունը գիտեք որն է։ Հա, մենք դիմել ենք ամենտեղ, իրավաբաններին էլ ենք։ Բա տեխնիկական հսկող պետք է առնի, որ տեխնիկական հսկողը պետք է ասի։ Ընդունել են, նորմալ է։ Տվել է, գումարը տվել է։ Աշխատանքի տեսչության հարց է։ Շինարարություն։ Աշխատանքի տեսչության հարց է։ Շինարարություն են կատարել, եկե ասա վերջի փուլը, ու մեզի ասում են դուք գործ արել եք։ Տիկին Դավոյան, իրանց կոորդինատը աշխատանքի տեսչությանը մի հատ փոխանցեք, մի հատ հասկանանք։ Բայց սեփականատերն ընդունել է գումարն ամբողջ։ Բա ով, որ եթե սեփական Ֆիրմեն չի տալ, որ գործ։ Տղեկ, ոտքի վրա շատ խճճված է հնչում պատմությունը։ Թող մի քիչ բան անենք։ Ժորժ ջան, մենք պետք է գնանք արդեն։ Մի հատ հարց տամ նոր։ Գագարինի մեր ժողովրդին խոստացել ենք, որ Գագարին ենք։ Հարց տամ, հա։ Շատ է հետաքրքրում Գազպրոմի հետ կապված, ես խնդրում եմ Գազպրոմին դատի տալու համար։ Ինչի՞ համար։ Գազպրոմը ինքը ստանում է գործարանից հաշվիչները, չի տալի ժողովրդին։ Տանում է լաբորատորիա հերնանիցում է, փչում է սպռում է։ նոր տալիս են ժողովրդին։ Կստուգենք, առաջ անգամ ենք տենց բան։ Ես ասում եմ, եթե ուրեմն Կարեն Կարապետյանի ժամանակվանից է տենց։ Ես խոստանում եմ, որ կստուգենք։ Որովհետև ասում եմ, եթե հաշվիչը բերեմ դնեմ, չէ, եթե այդ գործարանի հաշվիչը խոստանում եմ, որ կստուգենք։ Ոչ թե մենակ ստուգելը, դատի տալը, դատի տալը։ Բան ասենք էլի, հեռաստանից ասել ենք, որ ձեզ տենանք ասենք։ Ասա։ Մի հատ մենք հիմա, ես Հրազդանի շրջանից եմ, գյուղերից։ Որ գյուղից։ Լեռնանիստից։ Հիմա 2008 թիվը մենք, ես ոչ մի հարցով չեմ դիմում, ոչ թոշակ եմ ուզում, ոչ նպաստ, ոչ մի բան։ Ուրեմն հարկ էր մինչև 2008 թիվ շատ ամունիստիա ա եղել, ինչ ա եղել։ Հիմա 2008 թվից մինչև 20 թիվը Տիկին Դավոյան։ Տիկին Դավոյան։ 4 տարվա մեջ մեկին 20 հարկեր ավելացել։ Իմ օգնականն ա, մի հատ ասեք ձեր խնդիրն ինչ ա, Մեկ էլ մի հատ հարց էլ կա, էլի։ Մի հարց էլ։ Իմ օգնականն ա, կոորդինատոր, իրան ասեք, էլի։ Ոտի վրա որ ասեմ, ես մոռանալու եմ, ինքը գոնե հեռախոսի համար կգրի, Պարոն Փաշինյան, բարև ձեզ։ 14 տարի վթարային շենքում եմ բնակվում ու մանկուց էլ հաշվանդամ եմ։ Այն ժամանակ բնակարան տվեցին, բան տվեցին, գումար առաջարկեցին 7000, ես չկարեցա այդ գումարով բնակարան գնեի։ Հիմա ես մնացել եմ, ես հալիս էլի մնացել եմ այդ վթարային շենքը, Նալբանդյան 36, հա, Այսինքն ժամանակին սերտիֆիկատ են ստացել։ Սերտիֆիկատ Քիչ է կառե չի հասցրել։ Չեմ կարեցել, մանկուց հաշվանդամ եմ, չունեմ դրեն դնելու։ Ոնց անենք, որ կոորդինատը վերցնենք։ Ես կազմակերպեմ։ Հաստատ, չէ՞ մոռան, հա։ Պարոն վարչապետ, եղբայր, արդեն պետք է գնանք։ Մի րոպե, երեխեքի, երեխեքի հետ։ Մի րոպե, մի րոպե։ Ժողովուրդ, կներեք, էլի։ Էս քեզ։ Մի հատ ոնց է սրտիկ անում։ Այ, բռուտ, շատ ապես, շատ ապես։ Լեոնարդ, էս էլ, էս էլ քեզ։ Լեոնարդ, մի հատ էլ։ Աջան։ Եղբայրս ուշանում, մենք երեխեքներ ստեղ են։ Օգնականից ասեք, էլի խնդրում եմ, խնդրում։ Ժորժ ջան, արդեն ուշ չնկարվեցինք։ Չէ, դուք նկարեցիք, մերուժ արի։ Մի հատ թող տուր սելֆի անեմ, էլի ախպորն եմ։ Ահա, մի հատ նայ։ Երեխեք ջան, երեխեք ջան, արդեն պետք է գնանք։ Գիտեմ, մի հատ նկարվի գնաց։ Այդպես չլինի, ես կտակ, չէ՞ միս։ Անպայման։ Եղա։ Լեոնարդ, Ձեզ էլ հաղթանակ եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Մեր հաղթանակը ձեր քվեարկությունից է կախված։ Լեոնարդ, Մի հատ ձեր ձեռքը ուղղակի սեղմեմ, այդ հաճույքով, եղբայր, հաճույքով։ Ես շնորհակալ եմ։ Մոսկվայից զանգին ասին, պետք է անպայման նկարվեմ, ուղարկեմ իրանցը։ Ես մի հատ նկարեք, էլի աշխատում եմ, հիմա չեմ աշխատում, բայց իմ համար մեծ բան ա ձեր հետ։ Շնորհակալ եմ։ Բացա։ Մի րոպե, քարտ։ Չէ, չէ, ցավը տանեմ, իմ հարազատ, ուրիշ մարդ չի, բարեկամ եմ, արխային։ Կյանք եմ տալու իր համար։ Ազգի համար անում եք ամեն ինչ։ Տղերքը ասել են, որ նկարվեմ, ահ, լավ։ Ահա։ Ժորժ ջան, կներեք, արդեն պետք է գնանք։ Շնորհակալ ենք։ Կգանք էլի, կգանք հաջորդ անգամ։ Հաջորդ անգամ կգանք։ Լավ եղեք։ Կներեք էլի, Ժորժ ջան, պետք է, էս ա մեր ավտոբուս։ Շնորհակալ ենք բոլորիդ, լավ եղեք, լավ եղեք, լավ եղեք։ Էլի, պարոն Ռուբինյան, էլի նույն կետում մնացինք, ինչ անենք։ Շնորհակալ ենք, սիրելի սևանցիներ, սիրում ենք բոլորիդ։ Իրանք էլ մեզ էին։